Մի օր կզգաս իմ սրի կարիքը, բայց ինձ էլ չես ունենա։ Ապերախտ ժողովուրդ։ Այժմ լիզում եմ քո և թշնամու ինձ հասցրած վերքերը և սպասում եմ քեզանից խնդրածս վարպետին, որ գա։ Շուտ գա, բութ գործիքով հանելու աչքերս, կուրացնելու ինձ, որ չտեսնեմ քո գլխին գալիք զուլումները, քո խայտառակությունը, քո բարոյական անկումը։ Ասա, մնաց մի բան, որ խնայեի, չզոհաբերեի քո ազատության, քո փրկության, քո փառքի համար։ Քո դաշտերում, քո հողի վրա իմ արիւնն է թափվել։ Դեռ չի փակվել թշնամու ինձ հասցրած վերքերը, բայց քոնը, քո հասցրածը, ժողովուրդ, միշտ թարմ պիտի մնա եւ հազար վերքերի ցավով պիտի մորմոքա։ Դու ուզեցիր այն, ինչ ուզում էր թշնամին։ Վայ քեզ, ժողովուրդ։ Ինչ պատասխան պիտի տաս խղճիդ, պատմությանը։ Ներում եմ, թեև պատմությունը չի ների քեզ։ Իսկ այժմ բարեփառ Միհրի պատգամը իր Հայքին, որը հենց Հայքից է։ Եթե քո թշնամին հանդգնի մտքով իսկ անցկացնել որևէ չար խորհուրդ քո տան ու զարմի հանդեպ, նախահարձակ եղիր եւ ջնջիր նրա տոհմն ու շառաւիղը արմատից եւ ջախջախիր իսպառ նրա տունը մինչեւ հիմքը եւ հատակը։